Քութայիսի զինվորական լիցեյի ներկայացուցիչները տեղեկատվական հանդիպումներ են անցկացրել Վրաստանի քաղաքների և մունիցիպալիտետների դպրոցներում՝ ուսանողների նոր հոսքը ողջունելու նպատակով։ Ճեմարանի ներկայացուցիչներն այսօր այցելել են Թբիլիսիի թիվ 72 հանրակրթական դպրոց և պատանիներին ամբողջական տեղեկատվություն տրամադրել կադետական զինվորական լիցեյի մասին։ Կուրսանտներն 8-րդ և 9-րդ դասարանի աշակերտներին ներկայացրել են զինվորական ճեմարանում սովորելու և ապրելու պայմանները և խոսել այն եզակի միջավայրի և հնարավորությունների մասին, որոնք ճեմարանն առաջարկում է յուրաքանչյուր աշակերտի։ Կուրսանտները երիտասարդներին ներկայացրել են օրվա գրաֆիկը և ռազմական ակադեմիայի մասին։ Հանդիպումն անցել է հարց ու պատասխանի ռեժիմով։ Նշենք, որ հունիսի 5-ին Քութայիսի կադետների զինվորական լիցեյում բաց դռների օր է, որի ընթացքում ճեմարանում սովորելով հետաքրքրված երիտասարդները հնարավորություն կունենան շրջել դպրոցի ենթակառուցվածքներով և տեղում ծանոթանալ դրանց հնարավորություններին։